Մինչ հանրության ուշադրության կենտրոնում առաջիկա օրերին սպասվող Փաշինյան-Պուտին-Ալիև տեսակոնֆերանսն է տարածաշրջանային գործընթացներում նոր ուրվագծերեն երևակվում։ Ռուսաստանի արտգործնախարարությունը ընդգծել է, որ ռուսական կողմը չի հավակնում մենաշնորհ ունենալ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ շփումներում։ Մենք հանդես ենք գալիս միջազգային հանրության առկա պոտենցիալի արդյունավետ օգտագործման օգտին, համարժեքորեն հաշվի առնելով տարածաշրջանային փոխված իրողությունները, նշել են Ռուսաստանից։ Նաև նշել են, թե համարձակորեն կարելի է հերքել սոցցանցերում և ինտերնետային ռեսուրսներում ինֆորմացիոն արտանետումները, թե իբր Ռուսաստանի խաղապահ ջանքերն ուղված են Լեռնային Ղարաբաղը անջատելուն, այն Ադրբեջանին հանձնելուն, Հայաստանը պրոտեկտորատ դարձնելուն։ Բացի այդ, հարկ է ընդգծել, որ վերջին օրերի ընթացքում ռուսական կողմը տարբեր առիթներով և տարբեր պաշտոնյաների միջոցով նշեց, որ Ադրբեջանը Նախիջևանին կապող տրանսպորտային ուղին չի ունենալու միջանցքի կարգավիճակ։ Ռուս քաղաքական վերլուծաբան Ալեքսեյ Մալաշենկոն նշում է, որ Ռուսաստանի քայլերը պետք է մեկնաբանել ելնելով աշխարհաքաղաքական զարգացումներից և դասավորություններից։ Նրա դիտարկումների համաձայն հարաբերությունների և ձևաչափերի նախկին համակարգերը և կան, և չկան։ Դրանք անցումային լրջագույն փուլում են։ Ռուսաստանի հարաբերությունները հակամարտող կողմերի հետ եւս այլ բնույթի են դառնում աշխարհակաղակական դերակատարների ազդեցության ներքո։ Ամեն ինչ փոխվում է։ Չկան կայուն իրավիճակներ, կա թուրք-ադրբեջանական սերտ համագործակցություն, կա Ռուսաստանի խաղաղապահ չճանաչված կոնտինգենտ Լեռնային Ղարաբաղում, կա ԱՄՆ, Եվրամիություն, Վրաստան, Իրան։ Ռուսաստանը հասկանում է, որ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ Հայաստանի լարվածությունը դեռ երկար կարծես կշարունակվի, չնայած այն հանգամանքին նույնիսկ, որ որոշ համաձայնություններ ձեռք կբերվեն։ Իսկ ժամանակը թույլ է տալիս վերադիրքավորվել այն կողմերին, որոնք պատերազմի ընթացքում դա չեն կարողացել անել, մասնավորապես խոսքն Իրանի, Վրաստանի և Արևմուտքի մասին է, իսկ չհամագործակցել նրանց հետ չի հաջողվի, խոսքը նաև Մինսկի խմբի մասին է։ Պատերազմից հետո մեկ տարվա ընթացքում շատ բան է փոխվել, այն որ Մինսկի խումբը կարող է գործի դրվել ցանկացած պահի եւս փաստ է, Ադրբեջանը կարող է համաձայնել եւ այն սկսի գործել։ Բացի այդ, Ռուսաստանը խաղաղապահ առաքելության մանդատի հարց ունի, սա եւս հարց է, որը ստիպում է Ռուսաստանին աշխատել եւ Ադրբեջանի եւ ավելի շատ Ֆրանսիայի ու ԱՄՆ-ի հետ։ Այս պահին տեսնում ենք, որ բոլոր կողմերը տարածաշրջանի վերաբերյալ իրենց պլաններն ունեն եւ ի վերջո ուժային առումով որ կողմը կկարողանա հաջողել, բարդ է ասել, քանի որ Արևմուտքն իր խաղն է խաղում, տարածաշրջանային երկրներն իրենց։ Այս ամենի ֆոնին իրավիճակի զարգացման տարբեր սցենարներ կան։ Պայքար կարգավիճակի հարցի շուրջ, որը կարող է սուր աշխարհակաղակական բնույթ ունենալ և ուղղորդվել Արևմուտքի կողմից, փոխելով շատ իրողություններ։ Իսկ ռուս վերլուծաբան Վլադիմիր Եվսեևը կարծում է, որ Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ Ադրբեջանը պատերազմից հետո արդյունավետ չի համագործակցել Ռուսաստանի հետ և շատ հավակնոտ էյֆորի քաղաքականություն է շարունակել։ Ներկայումս Ադրբեջանին զսպելը բավականին բարդ խնդիր է դարձել, քանի որ հաղթանակի և դեռ նոր հաղթանակների ցանկության զգացումը չի լքում Ադրբեջանին։ Ադրբեջանը մեծ հավակնություններ ունի, հենց այդ պատճառով էլ կա խաղաղապահների մանդատի խնդիրը, որը կարող է լուծվել նաև Մինսկի խմբի շրջանակում։ Տարածաշրջանում ստեղծված իրավիճակը ստիպում է Ռուսաստանին հավասարակշռված քաղաքականություն վարել կողմերի միջև, կողմերից մեկի կողմը թեքվելը կարող է դիվանագիտական կորուստներ արժանանալ Ռուսաստանին, հատկապես երբ առջևում ձեռք բերվելիք նոր համաձայնություններ կան։ Եթե Ռուսաստանը կորցնի իր դերը, այդ ամենը ևս կընթանա այլ սցենարով։ Ֆակտորը զրուցել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հետ։ Պատերազմը դադարեցնելու մեկ տարին լրացավ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության բազում կետեր չեն կատարվում։ Ինչով է պայմանավորված, որ մեկ տարի անց մենք նման կիսատ պռատ իրավիճակ ունենք։ Մեր թուլությունից է, իշխանությունը ակտիվ քայլեր չի անում։ Այսօր շատ բարդ իրավիճակ է մեզ մոտ, որը պայմանավորված չէ զուտ մեր ներքին խնդիրներով։ Այսինքն, մենք պետք է ճշմարտությունը մեր հասարակության համար հնչեցնենք, և մեր ժողովուրդը պիտի վստահ լինի, թե իշխանություններն ինչ ծրագրեր ունեն և որքանով են դրանք արդյունավետ իրականացնում։
Նախ, պատերազմը չի ավարտվել։ Մենք պիտի անկեղծ ասենք, համաձայնություն է ձեռք բերվել հրադադարի։ Հետևաբար, մենք պիտի ամբողջ քաղաքականությունը տանենք այնպես, որ նոր էսկալացիա, ռազմական գործողություններ հանկարծ չզարգանան, որովհետև առնվազն ներկա փուլում մենք դրան պատրաստ չենք։ Ավելին, մենք այնպիսի մի քաղաքականություն ենք մշակել և հետևողական իրականացնելու ենք, որ բացառենք պատերազմական գործողությունները։ Ադրբեջանն ու Թուրքիան մեզ թշնամաբար տրամադրված պետություններ են, և մեզ հարկավոր է կառավարել թշնամական տրամադրությունները, և հնարավորինս մեղմել դրանք, որ վերականգնենք մեր ներուժը, ապահովենք տնտեսական զարգացում, ժողովրդի բարեկեցություն, բանակի հզորացում և այլն։ Այնինչ թվարկեցինք խոսում է այն մասին, որ Ադրբեջանը փորձում է անընդհատ թելադրել օրակարգ, փորձում է վարկաբեկել խաղապահների առաքելությունը, լարվածություն ստեղծել, դա իրենց շահերից է բխում, մեր շահերից բխում է հանդարտեցնել իրավիճակը։ Հայաստանի իշխանությունը պրոակտիվ արտաքին քաղաքականություն է վարում, որ ուժեղացնենք միջազգային ճնշումներն Ադրբեջանի վրա, կատարելու իր պարտավորությունները։ Միայն Ադրբեջանի մեղքն է, որ չի կատարում իր պարտավորությունները։ Կա Ռուսաստան, որը պետք է երաշխավորեր նոյեմբերի 9-ի հայտարարության կետերի կատարումը, նույն գերիների վերադարձը, բայց մենք տեսնում ենք, մեր ռազմավարական դաշնակիցը հայտարարում է, թե նոյեմբերի 9-ից հետո են գերեվարվել այսօր Ադրբեջանում պահվող ռազմագերիները, և տպավորություն է, որ իր ուսերից գցում է պատասխանատվությունը։ Ռուսաստանն իր լռությամբ թույլ էր տալիս 1 տարի շարունակ, որ Ադրբեջանը հոխորտա և միջանցք պահանջի, և միայն վերջերս Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարեց, ապա շրջափակվող ճանապարհները պիտի գտնվեն տվյալ երկրի իրավասության ներքո։ Համաձայն չեք, որ արբիտրը հապաղում է։ Ոչ, ասեմ թե ինչու, մենք փաստում ենք մի բան, Ռուսաստանը պնդեց, որ միջանցք հասկացություն պիտի չլինի, համաձայնվեք դրա հետ, չի կարող խոսք լինել միջանցքի մասին։ Միջանցքի մասին հայտարարության հաջորդ օրն իսկ Հայաստանի վարչապետը հայտարարել է, որ միջանցք չի կարող լինել և չի քննարկվում այդ գաղափարը։ 1 տարի հետո Ռուսաստանը միանում է վարչապետի տեսակետին և պնդում է, որ միջանցք չի կարող լինել։ Հարցը հենց դա է, ինչու 1 տարի հետո բարձրաձայնեցին միջանցքի անթույլատրելիությունը։ Մենք պիտի ուրիշ բան հասկանանք, թե ինչ է ուզում Ռուսաստանը, չէ որ Ռուսաստանն ունի շահեր Ադրբեջանի հետ հարաբերություններ կառուցելու։ Ռուսաստանը չի կարող այսօր Ադրբեջանին ասել. «Սպասեք, ես Հայաստանին հարցնեմ, ինչ է ուզում, որ ձեզ հետ խոսեմ»։ Մեր ռազմավարական դաշնակիցն է Ռուսաստանը, բայց դա չի նշանակում, որ նա մեզ պես Ադրբեջանին համարում է թշնամական պետություն։ Ռուսաստանը ինքնուրույն պետություն է, ունի իր շահերը, նպատակները, իր դիվանագիտական քաղաքականությունը, որը միշտ չէ, որ համընկնում է մեր շահերին, բայց այսօր ակնհայտ է, որ իրականում միակ բախումների կախման երաշխավորը Ռուսաստանն է։ Պատահական է, որ ռուս խաղապահների կողքին մարդիկ են սպանվում, պատահական չէ, դա Ռուսաստանի շահերից չի բխում, Ադրբեջանը գնում է սադրանքների, լարելու իրավիճակը, վարում է ռուս խաղապահներին վարկաբեկելու քաղաքականություն, մենք դա պիտի տեսնենք և հասկանանք։